Միասնիկյան փողոցի 227 գծամետր հատվածը շուրջ 2 ամսում է քարապատվել, ծախսվել է 12 միլիոն դրամ։ Շինարարը մի քանի տարվա երաշխիք է խոստանում։ 3 տարի երաշխիք եմ տալիս, նկատում որ խնամք է պետք, որ միշտ շարունակություն ունենա, ինքը խնամի 3 տարվա ընթացքում խնամել, հետո կարող է 10-15 տարի դիմանա։ Ես գոյեմ նաև Շինարարից, ճիշտ է, գիտեք որ շատ եմ դժգոհ է, ես Զարգայրանից, բայց ամենայն դեպս ոնց որ տես փողոցը շատ լավ, այս պահին շատ լավ ստացվել է, տեսնենք հիմա Կարնան, ասում է Կարնանը, ասում է վերջնական կհասկանանք թե իրականում ինչ եղավ։ Ճահավոր վիճակ է։ Արաբոյան երեխաներին սաձիկ չեն բերում անձրե որերին, որտեղ ամբողջովին ցեխ էր, չեն կարող ժողովրդը քայլել, ոտքերն էս կեսից հետ ցեխի մեջ մենք տուն կմտնենք։ Կեղտո դեր փոսերը շատ էր, ցելոֆանով դե անցներ սաղ քանդված, ահա որ իսկ էս երած գործը սիկա հրաշալի գործ է, որ հանգարցնից են դե պարոն Պալասանյանին ինչ կոչում կուտակցի, վաստակավոր Շինարարի, որտեղ մարտի երել է գործը։ Քարապատումն ասֆալտապատումից մատչելի է, այդ իսկ պատճառով Արցախ թաղամասի եւս 2 փողոց կնորոգվի այս եղանակով, սակայն հերթը կրկին մայթերին չի հասնի, աշխատանքը ծախսատար է, ֆինանսական միջոցները սուղ։ Մի քանի բնակիչներ ուրեմն իրենց տներից իմաց արդեն արել են, նում ենք են կարծիքնենք որ բնակիչները որքան էլ դժվար լինի իրենց համար, կկարողանան ինչ որ փոքր գումարներ ներդնելով գոնե իրենց յուրաքանչյուր իրենց տան դիմաց կառուցի մայթը։ Եթե փող ունենք, սիրով մենք կանենք, բայց եթե մայթեր անենք, ցանկացած փողոցի դեպքում ճանապարհը ուղիղ կիսվելու է, այսինքն ճանապարհը կես պիտի անենք։ Մինչև հոկտեմբերի վերջ եւս 3 փողոցում կարմիր ժապավեն կկտրվի։ Ընդհանուր առմամբ 2016 թվականին Գյումրու քաղաքապետարանը փոստանորոգել է 65, ասֆալտապատել 8, քարապատել 4 փողոց։ Հնգամյա զարգացման ծրագրում տեղ կգտնեն այն փողոցները, որոնք կնորոգվեն առաջիկա տարիների ընթացքում։ Հավատացեք 5 տարի հետո բոլորը ուղղացած կլինեն, այն որ հիմա մենք քայլում ենք, պատահական չեն քայլում, որ նաև մեր թողային նվակախումբը առաջից է գնում, ասում է պարադը մեր դռնով է կանցնում, բոլորի դռնով կանցնի այդ պարադը։ Ամեն տարի արվելու է նույն ուրեմն չափով, նույն այսինքն խորանարդ քառակուսի մետրով եւ փոսանորոգման աշխատանքներ եւ կապիտալ նաեւ նո սալապադման, քարապադման, չգիտես ասֆալտապադման եղանակով աշխատանքներ, այնպես որ քաղաքը մակրվելու է, հիմա բավականին լավ մակրվեց, մանավանդ որ փոշին քչացել է քաղաքում, սա շատ կարեւոր խնդիր է։ Հիմա տեսեք ինչքան ուրախացել են, առանձնապես չգիտեմ, այդքան շատ մեծ բան չեն կարել, բայց մարդը ուրախանում է, որ ոտքի տակը մակրվում է, ցեխերից ազատվում է, ու մարդը ասում եմ, հիմա ես եմ ասում անպայման առավոտ դուս արեք, Գյումրի տրադիցիա ուներ, չէ՞, ամեն առավոտ ալվելու, մակրելու, որ ասենք ամեն մարդ իրեն տրատեմը մակրի։ 22.5 միլիոն եվրո վարկային ծրագրով փողոցաշինությունը կմեկնարկի Գարնանը, շուտով կկայանա խորհրդատուների մրցույթը։ Հիմա փոքր մրցույթ է մի հատ տեղի ունենալու, վերջնական տեսնենք թե ով է նախագծում, այսինքն խորհրդատուներ, նախահաշվային փաստաթղթերի ու խորհրդատուների հետ կապված մեր աշխատանքները։ Թիմը կա, թիմը աշխատում է քաղաքապետարանում, այնպես որ մենք այդ ծրագիրը շատ լավ սկսելու ենք, ժամկետների մեջ, նորմալ, տեսնենք ինչքան արագ լինի, այդքան լավ, որովհետեւ մենք կարողանանք գոնե մարդ ամսին լրիվ արդեն փուլը մտած լինի շինարարական պրոցեսի մեջ։ 2017-ը Գյումրիում փողոցաշինության տարի է լինելու։ Նազել Էլբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։